Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարև ձեզ, Մեդիահաբի հարգելի հետևորդներ, եւ այսպես առաջիկայում սպասվում է Նիկոլ Փաշինյանի այցը Անկարա, որը ՔՊԱ-ականները համարում են պատմական։ Իրականում այն պատմական էլ կա, սակայն ոչ միշտ է, որ պատմական ձևակերպումը դրական հետևանքներ է ունենում։ Երբեմն այդ պատմական անվանման տակ կողմերից մեկի համար աղետալի արդյունք է ունենում նման հանդիպումները, ինչպիսիք են օրինակ կապիտուլյացիոն ակտերի կնքումը։ Որպես օրինակ բերենք, երբ 1945 թվականին Ճապոնիան կնքեց կապիտուլյացիոն ակտը եւ ԱՄՆ-ի պարտադրմամբ իր սահմանադրության մեջ ամրագրեց, որ Ճապոնիան չի ունենալու բանակ, բանակի փոխարեն պետք է լինեն ինքնապաշտպանական ջոկատներ, Ճապոնիան սահմանադրորեն պարտավորվեց, որ երբևէ որևէ ռազմական գործողության չի մասնակցելու, եթե հարձակում չլինի Ճապոնիայի վրա։ Այսպիսով, այդ կապիտուլյացիոն ակտը, որը պարտադրվեց Ճապոնիային, ամբողջությամբ այդ երկրին զրկում էր հետագա ռազմական առումով որևէ զարգացում ունենալու հնարավորությունից եւ որևէ դերակատարում ունենալու հնարավորությունից։ Այլ բան է, որ ժամանակի ընթացքում այդ ինքնապաշտպանական ջոկատները վերածվեցին լուրջ զինուժի, սակայն դա Ճապոնիայի դեպքում։ Ըստ տեղեկությունների, նման մի ակտի ստորագրում էլ նախապատրաստվելու է Անկարայում, որի անունը իհարկե մենք դնում ենք խաղաղության համաձայնագիր կամ պայմանագիր, ոնց ուզում ենք ասենք։ Սակայն բացարձակ կարևոր չէ, թե ինչ անուն ենք մենք դրան դնելու։ Կարևորը այդ համաձայնագիր կոչեցյալի բովանդակությունն է։ Շատ հաճախ հոգեբանորեն ապացուցված է, որպեսզի երևույթների վտանգավորությունը մեղմվի, թվացյալ մեղմվի, ապա մենք դրանց անվանում ենք, տալիս ենք տարբեր անվանումներ։ Օրինակ, որպես օրինակ բերենք, որ շատ երկրներում մարմնավաճառները համարվում են սեքս ինդուստրիայի աշխատակիցներ։ Ահա տեսեք, անվանումը երևույթը մի քիչ փոփոխության է ենթարկվում, որովհետև թվում է, թե դե հա մասնագետներ են, իրենց ոլորտի մասնագետներն են եւ ծառայություններ են մատուցում հասարակության ներկայացուցիչներին, բայց խորքային առումով նույն մարմնավաճառներն են, ինչպես աշխարհի յուրաքանչյուր երկրում։ Նույնն էլ մեր այս խաղաղության պայմանագրի դեպքում է։ Ինչ անուն էլ մենք դրան տանք, այնուամենայնիվ բովանդակային առումով այն մնում է կապիտուլյացիոն ակտ։ Եվ այդ կապիտուլյացիոն ակտը ստորագրելուց հետո, համենայն դեպս համաձայնությունը ձեռք բերվելուց հետո, եկեք տեսնենք, թե Նիկոլ Փաշինյանն ինչ ծառայություններ է մատուցելու Էրդողանին։ Դրանք են թուրք-ադրբեջանական բոլոր պայմանների ու նախապայմանների անվերապահ կատարումը, իհարկե տարբեր ժամանակագրությամբ եւ տարբեր հերթականությամբ։ Իդեպ հենց այդ հերթականությունն էլ Նիկոլ Փաշինյանին հնարավորություն է տալու մանևրելու հայ հասարակության առջև, որովհետեւ առաջնային հարցերը կատարելուց հետո նա հնարավորություն կունենա X ժամանակով հաջորդ խնդիրները հետաձգել եւ արդարացման ուղիներ փնտրել եւ ստեղծել իմիտացիա, թե իբր այսքանից հետո այսքանով հանդերձ բավարարվելու են թուրք-ադրբեջանական բոլոր պահանջները եւ հայ հանրությանը այդ խաղաղության պայմանագիրը իրականում այդ կապիտուլյացիոն ակտը ներկայացնելու է որպես խոշորագույն ձեռքբերում։ Միանշանակ է, որ խաղաղության պայմանագիր կոչեցյալում Հայաստանը չի ունենալու զինված ուժեր, այսինքն ունենալու է այնպիսի զինված ուժեր, ինչպիսին ուներ Ճապոնիան 1945 թվականին, եւ դրա նախադրյալները արկա են նաեւ այսօր։ Եթե ուշադիր հետևում ենք բանակում ընթացող զարգացումներին, ապա ակնհայտ է, որ որևէ վերականգնողական աշխատանքներ չեն ընթանում, եթե չհաշվենք այդ
հնդկական զենքերի ներկրման այսպես ուռճացված PR-ը։ Եկեք փաստենք, որ այդ զենքերի գնումը ընդհանրապես PR է, որը այսպես օթում տարածված է, սակայն հողի վրա որևէ շոշափելի բան գոյություն չունի։ Որպես օրինակ նաև բերենք այն, որ այս ողջ ժամանակահատվածում թուրք-ադրբեջանական բազմաթիվ զորավարժություններ են ընթացել թե բուն Ադրբեջանի տարածքում, թե Թուրքիայում, թե Նախիջևանում, իսկ Հայաստանում չի եղել ոչ մի զորավարժություն։ Հավատացեք, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը որևէ զորավարժություն չեն կատարել։ Ինչը ակնհայտորեն մեսիջ է թե Թուրքիային, թե Ադրբեջանին, որ Հայաստանի Հանրապետությունը չի ցանկանում ունենալ բանակ, որովհետև բանակը միայն թղթի վրա գրված լինելով չէ։ Բանակը միայն 18 տարին լրացած երիտասարդին զորակոչելով չէ։ Բանակը դա զինվարժություններով, զինամթերքների ձեռքբերման, բարձր մարտունակությամբ մի ամբողջ կոմպլեքս համալիր է, այլ ոչ միայն Նիկոլ Փաշինյանի պատկերացմամբ սննդի որակի բարձրացումը։ Այսօր բանակում հիմնական շեշտը դրված է ուտելու վրա։ Ակնհայտ է, որ այդ մեսիջը ուղղված է Թուրքիային եւ Ադրբեջանին, ել չասած, որ թուրք-ադրբեջանական ինտենսիվ զորավարժությունների ֆոնին Հայաստանում օրինագիծ են ներկայացնում ազգային ժողով եւ կապ չունի, որ այն մերժվեց։ Էականը այն է, որ այդ նախադրյալները արդեն ստեղծվեցին։ Օրինագիծ են ներկայացնում ազգային ժողով, որով գումարի դիմաց պարզապես մարդը կարող է օրինական ճանապարհով չգնալ ծառայելու։ Հաջորդ պահանջը, որը Նիկոլ Փաշինյանը ուղիղ առումով խոստանալու է Անկարայում կատարել, դա Զանգեզուրի միջանցքի բացումն է կամ տրամադրումը։ Իհարկե, անվանումը նույնպես այլ է լինելու, ինչպես վերը նշված մարմնավաճառների օրինակում, հատկապես որ Ադրբեջանը արդեն այդ իրավունքը, այո, իրավունքը տվել է Նիկոլ Փաշինյանին, քանի որ օրերս հայտարարեց ադրբեջանական կողմը, որ մեզ համար կարևոր է ուղիղ կապը Ադրբեջան-Նախիջևան, իսկ Հայաստանը ինչ ուզում է թող դա անվանի։ Եթե չի ուզում անվանել Զանգեզուրի միջանցք, ապա կարող է անվանել անցուղի։ Այսինքն Ադրբեջանը շեշտեց, որ Նիկոլ Փաշինյանին տալիս է քարտ բլանշ Զանգեզուրի միջանցքը ներկայացնել այնպիսի բառերով, ինչպես ինքն է հարմար գտնում։ Իսկ իրենք կարևորում են այդ միջանցքի ստացումը, ինչը նրանք անպայման ստանալու են Անկարայում Փաշինյան-Էրդողան հանդիպման ժամանակ։ Իդեպ այդ հանդիպմանը հնարավոր է մասնակցի նաև Ալիևը, թեպետ տեղեկություններ են որոշակի տարածվում, որ Փաշինյան-Ալիև հանդիպում նախատեսված չէ, բայց այնուամենայնիվ եկեք չբացառենք, որ ոչ բոլոր հանդիպումներն ու քննարկումներն են, որոնց հաջորդում են պաշտոնական հաղորդագրությունները։ Ինչ վերաբերում է ադրբեջանական մյուս պահանջներին, այն է հայ առաքելական եկեղեցու դերի թուլացումը եւ ազգային արժեքներից կտրելու գործընթացը, ապա մենք Փաշինյանի կողմից արվող քայլերին ականատես ենք լինում այս օրերին։ Դա նույնպես թուրք-ադրբեջանական ուղիղ պահանջն է, որովհետև հանձինս հայ առաքելական եկեղեցու թուրք-ադրբեջանական տանդեմը իր նպատակների իրագործման ուղիղ սպառնալիք է տեսնում, շատ ուղիղ իմաստով։ Իսկ մյուսը իհարկե ԵՀԿ Մինսկի խմբի լուծարումն է եւ Արցախի հարցի վերջնական ամբողջովին փակումը, ինչը տպավորություն է, որ Փաշինյանն այդ հարցում ավելի է շահագրգռված, քան բուն Ալիևը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը կատարում է թուրք-ադրբեջանական բոլոր պահանջները եւ ամսի 20-ին հանդիպելով Էրդողանին նա ամփոփ ներկայացնելու է հաշվետվություն այդ պահանջների կատարված լինելու, որոշների ընթացքի եւ որոշների ապագայում սպասվող գործընթացների վերաբերյալ։ Միանշանակ ամսի 20-ին ստորագրվելու է
կապիտուլյացիոն ակտը եթե չի էլ ստորագրվելու ամսի 20-ին, ապա ստեղծվելու են բոլոր հիմքերը առաջիկա օրերից մեկում այն ստորագրվելու։ Իսկ ինչ է ստանալու դրա դիմաց Նիկոլ Փաշինյանը։ Ակնհայտ է, որ հանձինս Նիկոլ Փաշինյանի Էրդողանը տեսնում է Հայաստանի Հանրապետության գերեզմանակարը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը Էրդողանի համար Հայաստանի գերեզմանակարն է։ Այդ ամենի դիմաց Նիկոլ Փաշինյանը Էրդողանից ստանալու է իր անձի անվտանգության երաշխավորությունը, միայն ու միայն իր անձի անվտանգության երաշխավորը, որովհետև այլ երաշխավոր Նիկոլ Փաշինյանի անձին անվտանգության առումով տրվող պարզապես գոյություն չունի։ Նիկոլ Փաշինյանի միակ հույսը թուրքերն են եւ չի բացառվում, որ հենց թուրքական զինվորականները անուղղակի կերպով սկսեն զբաղվել Նիկոլ Փաշինյանի անձի պաշտպանությամբ։ Սա է Նիկոլ Փաշինյանի նողկալի ծրագիրը։ Իրական Հայաստան ասելով Նիկոլ Փաշինյանը նկատի ունի հենց այս զազրելի ծրագիրը։ Հայաստանի Հանրապետությունը թուրք-ադրբեջանական օղակում տեղավորելուց հետո այլևս ոչ ոք մեր մասին չի խոսալու, այլևս ինքներս մեր մասին չենք լսելու, այլևս մեր անունը չեն տալու միջազգային լրահոսում, մենք այլևս մեր տեղը չենք ունենալու ազգերի համաշխարհային ընտանիքում, մենք դադարելու ենք գործոն լինել որևէ կերպ, մենք կդառնանք ընդամենը մի տարածք, որտեղ ապրում են հայեր եւ որոնց Նիկոլ Փաշինյանը ցանկանում է ամբողջովին ենթարկեցնել թուրք-ադրբեջանական օրակարգին։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի ցանկությունն է, որպեսզի մենք լիովին սպասարկենք թուրք-ադրբեջանական օրակարգը, դրա դիմաց ստանալով ընդամենը հաց։ Հենց նա է, չէ, հայտարարում այստեղ հաց, այստեղ կաց, սակայն մենք այդ հացն էլ չենք ստանալու։ Հարգելի հետևորդներ, հավատացեք, նա ով հրաժարվում է ազգային իղձերից, ազգային երազանքներից ու ազգային դիմագծից, նա նաև զրկվում է այդ հացից ու առհասարակ կյանքի իրավունքից։ Այնպես որ Նիկոլ Փաշինյանի Անկարա այցից մենք կարող ենք ակնկալել միայն հերթական աղետի մոտեցումը Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի գլխին, էլ չասած, որ Անկարայից վերադարձից հետո մենք տենալու ենք էլ ավելի լկտիացած մեկին։ Հանձին Նիկոլ Փաշինյանի գուցե մենք ունենանք աննախադեպ մի այլասերված բռնապետ, սակայն ինչպես ես ավելի վաղ ասել եմ, Նիկոլ Փաշինյանի այս ընթացքը տեղի է ունենալու մինչև Նովրուզ բայրամներից որևէ մեկի ժամանակ նրան մատաղ անելը։ Այսօր այսքանը, շնորհակալ եմ, կհանդիպենք։ Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։